հանքի շահագործումը Հայաստանի Հանրապետության ողնաշարը կոտրելու է։ Ջրերը դառնալու են թունավոր։ Ծանր մետաղները մտնելու են սննդի շղթա։ Համայնացում պրոցեսը կնալու 40 բաժնետեր կա թուրք։ Այո։ Լիդիանում։ Լիդիանում։ Որ Հայաստանի կառավարությունը գործ է ունենում մի կազմակերպության հետ, մի ընկերության հետ, որը ֆինանսեր չունի։ Հանքարդնաբերության զբաղնողները դրանք մարդասպաններ են, հրեշածնություն, ծնելության ֆունկցիայի խախտում, վիժումներ, մեռելածնություն, ժառանգական հիվանդություններ, օրգանիզմի իմունային համակարգի թուլացում,